Սիրելի հայրենակիցներ, հարգելի ընկերներ, նորից եթերում եմ, ողջունում եմ ձեզ բոլորիդ։ Այսօրվա ասելիքս կարճ է, բայց կարծում եմ շատ կարևոր։ Առավոտվանից ստանում եմ ահազանգեր Երևան քաղաքի տարբեր դպրոցներից, հատկապես կենտրոնի և Էրեբուն ու վարչական շրջանների դպրոցներից, որոնց աշխատակիցները, ինձ մտերիմ ծանոթ աշխատակիցները, անգամ անծանոթ մարդիկ ահազանգում են, որ վաղվա Նիկոլ Փաշինյանի երթի համար իրենց հորդորում են, խորհուրդ են տալիս, հավաքագրում են մասնակցության համար, ասում են, որ խրախուսվում է ձեր մասնակցությունը վաղվա երթին, լավ կլիներ, որ գայք, ձեզ համար լավ կլինի, որ գաք, վաղը կոլեկտիվներով հավաքվեք, եկեք երթի։ Այսպիսի ահազանգեր են եկել, այդ ահազանգերը ճշտվել են և այդ մարդիկ ինձ վերահաստատել են իրենց ունեցած ինֆորմացիան, որ իշխանությունները վաղվա երթի համար մաքսիմալ քանակով մարդ է ուզում հավաքել և ապավինում է ոչ միայն իր քաղաքական կոչերին, այլ նաև շատ կոնկրետ, շատ հստակ վարչական լծակների, այսինքն այսօրվա իշխանությունները կրկնում է այն աշխատավոճը, որում ժամանակին մեզ էր մեղադրում, վարչական լծակների կիրառումից չի խորշում, ընդրարշավը դեռևս չմեկնարկած, սա արդեն որերորդ դեպքն է, հատկապես մտահոգիչ է ինձ համար, որ այս դեպքը առնչվում է կրթական հաստատություններին, ես հորդորում եմ ոլորտի պատասխանատուներին և Երևանի քաղաքապետին ուղղակիորեն և անհապաղ զբաղվել այս հարցով, որովհետև կարծում եմ կրթական ոլորտի քաղաքականության մեջ, եթե մի բան իրենք այս ընթացքում կարողանում էին բարձրաձայնել, գոնե երկար ժամանակ դա այսպես կոչված ապաքաղաքականությունն էր, իրականությունը իհարկե այդպիսին չի, այդ համակարգի նկատմամբ քաղաքական շահերը պահպանվել են, ընդ այդ դրա մասին չէ, որ ուզում եմ խոսել, այս պահի դրությամբ ահազանգիս նպատակն է բարձրաձայնել երթից մեկ օր առաջ այն տեղեկատվության մասին, որը վերաբերում է ուսումնական հաստատություններին, կներեք, ուսումնական հաստատություններին ընտրված հրահանգի մասին, վաղը հավաքվել կոլեկտիվներով և մասնակցել Նիկոլ Փաշինյանի հայտարարված երթին։ Ակնհայտ է, որ Նիկոլ Փաշինյանը այս պայդերությամբ գուցե նման վարչական ռեսուրսների կիրառման կարիք չունի էլ, ինչ-որ մեծ քանակությամբ մարդիկ կլինի, բայց մյուս կողմից տեսանելի է, որ իշխանությունները ուզում են վաղը ուժի ցուցադրություն անել, ընդրարշավից առաջ այսպես ասած մուսկուլները ցույց տալ իրենց, թե ինչքան մարդ կարող են հավաքել, ուզում են փոխարինել քաղաքական օրակարգը ընտրարշավի նման մասսայական միջոցառումներով և այդ կապակցությամբ է, որ չեն խորշում լրացիչ մոբիլիզացնել և վարչական լծակի դոպինգը նաև օգտագործել իրենց մկանները վաղը լավագույնս ներկայացնելու համար։ Ես հորդորում եմ նաև այս հարցով զբաղվել հատկապես միջազգային դիտորդներին, միջազգային դիտորդների ուշադրությունը հրավիրում եմ այս հարցին։ Ինչու չէ, կարծում եմ, որ եթե այլ քաղաքական ուժեր նույնպես իրոք չեն վախենում բարձրաձայնել արկախնդիրների մասին, ապա թուրմանդրությունների մասնակից այլ ուժերը նույնպես այս ինֆորմացիան, այս ահազանգը ընդունեն որպես մտահոգություն, երևի նկատեցիք նաև նման նվեր եմ ստացել, այսպես ասած նախընտրական քարոշչական նվեր իմ գործընկերներից մեկի կողմից, եթե այսպես ասած այս ընթացքում առիթ լինի մի քանի ամենաակտիվ սատարողներից, ընդօրինակելով նաև Արմ Կոմեդիայի տղաների այսպես ասած միտքը, ես էլ եմ պատրաստ այս մեգա սև սպիտակ բաժակը տրամադրել որպես ամենաակտիվ, ընտրաշավից հետո ամենաակտիվ քարոշչական աշխատանքների, իմ շտաբերի աշխատակիցներին, խոսքը չի գնում ընտրական շարքի մասին, ուզում եմ սաֆիքսել, իմ շտաբերի, իմ քարոշչական թիմի լավագույն աշխատակիցները ընտրություններից հետո նաև որպես հուշանվեր կարող են ունենալ, սա քարոշչական նյութ է, համարեք այդպես։ Մյուս ահազանգս, որ ուզում եմ ձեզ հիմա հաղորդել, սա իհարկե կատակ էր, այս բաժակի հետ կապված կատակ էր, ֆիքսեք, որ որևէ ընտրական շարքի խոստում չէ սա,
եւ որովեն բան որովեն մեկին չեմ տալու։ Մի օրինակ է, նվեր եմ ստացել, իշխանությունները հիմա լուպայով ման են գալիս, թե ինչ կարող են, այսպես ասած, կեղտ բռնել մեզ վրա, ինձ վրա անձամբ, տարբեր ուղղություններով դա փորձում են անել։ Ֆիքսեք, որ սա կատակ է եւ ոչ մեկին ոչ մի բան չեն տալու, մի հատ է, ոչ մեկին չեն տալու իմն է։ Ինչ վերաբերում է մյուս ազանգին, ստացել եմ նաեւ մի խումբ գիտնականներից նամակ, սուսիկ փուսիկ առանց բարձրաձայնելու մեր օրվա կառավարությունը նախաձեռնել է մեկ այլ խայտառակ վտանգավոր գործընթաց, այն գուցե մասնագիտական է, գուցե շատ մասսայական չէ, բայց հարվածելու է հատկապես գիտակրթական հիմնարկներին եւ այնտեղ աշխատող մարդկանց։ Այդ մարդիկ, երիտասարդ գիտնականները, բարձրաձայնում են, որ կառավարությունից իրենց տեղեկացրել են, որ Հայաստանի բոլոր ՊՕԱԿ-ների, պետական ոչ առևտրային կազմակերպությունների եւ հատկապես այս դեպքում գիտակրթական ուսումնական հաստատությունների բանկային հաշիվները տեղափոխվելու են Հայաստանի Հանրապետության գանձապետարան, գանձապետական հաշիվ։ Սա ինչ է նշանակում, ժողովուրդ ջան, սա նշանակում է, որ տարիներ շարունակ պետական բյուջե հատկացված միջոցները ամեն մի պետական կառույց ստանում էր իր հաշվի վրա, գիտեր ինչպես է տնօրինելու, ինչպես է ծախսելու, նա ազատ էր այդ տնօրինման մեջ բյուջեով սահմանված կարգով եւ ենթարկվում էր վերահսկողության համապատասխան։ Այս նախաձեռնությամբ ինչ է արվում, բյուջեով փողը հատկացվելու է, բայց գումարը չի տրվելու կոնկրետ հաստատություններին, մի հագանձապետական, այսպես ասած, հաշվի մեջ է ամբողջը կուտակվելու։ Ինչով է սա վտանգավոր? Սա առաջին հերթին հարվածելու է գիտակրթական հիմնարկների, ակադեմիական ազատություններին, այսինքն գիտնականները եւ կրթությամբ զբաղվող մարդիկ իրենց գործունեության մեջ վարձատրվելու համար մեծապես կախված են լինելու տվյալային պետությունից, թե պետությունը ֆինանսավորումը երբ եւ ոնց կհատկացնի։ Երկրորդ վտանգը, որ առկա է այս դեպքում, մեր բազմաթիվ գիտական հիմնարկներ շատ ակտիվ են հատկապես միջազգային գրանտային ծրագրերի մեջ, մեծ գումարներ են ստանում տարբեր գրանտային ծրագրերով, Եվրոպական միության է դեռևս իմորոք բանակցված հսկայական ծրագիր կա, գրանտային կոչվում է Horizon 2020 կամ Horizon 2020, որտեղ միլիոնավոր եվրոներ հատկացվում են այդ թվում Հայաստանի գիտնականներին։ Ինչու՞ն է վտանգը, այդ ծրագրերը չեն կարող իրականացվել եվրոպական ստանդարտների համաձայն, եթե այդ գումարը չի գնում գիտական հաստատությանը, այլ գնում է պետությանը, ֆինանսների նախարարության ուղղակիորեն։ Այդ գումարը պետք է տրվեր եւ պետք է տրվի բացառապես գիտակրթական հաստատություններին, եթե պետությունը, մեր նոր կառավարությունը, համառորեն կրկնեց այս իր շատ վտանգավոր ու շատ զավեշտալի նախաձեռնությունը եւ տարավ գիտության հիմնարկների բոլոր փողերը գանձապետարան, ապա ուղղակիորեն մեծագույն հարված է հասցվում Հայաստանի գիտության ֆինանսավորմանը, գաղտնիք չէ եւ ցավոք սրտի, ոչ իմ նախարարություն եղած տարիներին, ոչ հետո գիտության ֆինանսավորման ավելացման հարցը, կտրուկ ավելացման հարցը լուծել չէր հաջողվում եւ չի հաջողվում առեսօր, եւ նման միջազգային ծրագրերը շատ կներեք, շատ կարեւոր էին, որպեսզի հայ գիտությունը ֆինանսական հնարավորությունները ընդլայներ, փող ստանար դրսից իր մտքի համար։ Եթե պետք կառավարությունը տանելու է այդ բոլոր փողերը գանձապետարան, ես դες հավաստիացնում եմ, մեծ արված է հասցվելու Հայաստանում գիտության ֆինանսավորմանը եւ Հայաստանի գիտության միջազգայնացմանը, հսկայական հարված է հասցվելու, հավաստիացնում եմ ձեզ։ Գիտնականները դրա մասին լավ գիտեն, գիտահետազոտական կենտրոնների աշխատողները լավ գիտեն։ Այս միտքը կար պարբերաբար տարբեր կառավարությունների մոտ, երբ որ ես նախարար էի, ֆինանսների նախարարությունը պարբերաբար նույն բանը ուզում էր անել, եւ ինձ որպես կրթության գիտության նախարարի հաջողվում էր փաստարկներով, հակափաստարկներով կասեցնել այս գործընթացը, եւ նմանատիպ որոշում ենք երբեք չենք ունեցել։ Շատ վտանգավոր կլինի, եթե այսօր ֆինանսների նախարարությունը, կառավարությունը հաջողվի այս process-ը տանալ միջև վերջ։ Մյուս կարևոր հանգամանքը այս իմ նկարագրած վտանգների մեջ հետևյալն է. սա կարող է վկայել այն մասին, այս նախաձեռնությունը, այնը վերցնել բոլոր փողերը պետ բյուջեով նախատեսված եւ պահել գանձապետարանում, կարող է վկայել այն մասին, որ կառավարությունը փողի պակասուրդ ունի, փողի կարիք ունի եւ ուզում է բոլոր փողերը պահել իր մոտ, որպեսզի կարողանա այդ գումարները ավելի ազատ տնօրինել հարկ եղած դեպքում։ Սա նաեւ այդ մասին կարող է վկայել,
ինչը անուղակի ցուցիչ է նաև տնտեսական, սոցիալական այն խնդիրների, որոնք բոլորը զգում ենք, եւ կառավարությունը նույնպես երևի թե սկսել է զգալ եւ փորձում է իր գումարները, փողերը, մեր արկերով հավաքագրված փողերը պահել մի գանձապետական հաշվի վրա, վնասելով այս դեպքում գիտական հիմնարկներին, գիտահետազոտական աշխատանքներին, կրթական հիմնարկներին, խաթարելով նաև այդ հիմնարկների բնականոն գործունեությունը, որտեղ ամեն անգամ հիմնարկի ղեկավարը այս կամ այն գործառույթը կամ այս կամ այն գնումը կամ այս կամ այն գործը անելու համար ստիպած է լինելու մի հսկայական բյուրոկրատական պրոցեդուրայի ենթարկվել, եւ նորից կրկնեմ, այս վտանգը կար միշտ, ես միշտ կարողացել եմ որպես կրթության եւ գիտության նախարար չզոհացնել այս վտանգը, թույլ չտալով որ նման մի կացայի մեջ այդ գումարները հավաքվեն եւ խոչընդոտվի գիտական ակադեմիական ազատությունը եւ բուհերի ու գիտության միջազգայնացումը, այսօր այդ վտանգը արկա է, այդ վտանգը շատ լուրջ է, գիտնականներին շնորհակալ եմ, որոնք ինձ բարձրաձայնել են այս խնդրի մասին, ես առաջին անգամ եմ բար հիմա խոսում պրոբլեմի մասին, խնդրում եմ լրատվամիջոցների ուշադրությունը այս հարցի կապակցությամբ, խնդրում եմ դիմեք ֆինանսների նախարարությանը, որպեսզի պարզաբանումներ ստանաք, կամ կառավարությանը դիմեք ուղղակիորեն պարզաբանումներ ստացեք, հետամուտ եղեք այս հարցին, ուզում եմ շնորհակալ լինել նաև այն խիզախ ուսուցիչներին ու մանկավարժներին, որոնք ինձ ահազանգել են այս մեր շփման ընթացքում առաջին շոշափած թեմայի մասին, այն է վաղվա երթին մասն եւ վաղվա երթին մասնակցելու համար վարչական ռեսուրսի կիրառման եւ դպրոցների կոլեկտիվների հավաքագրման, այսպես ասած, պրակտիկայի մասին եւ միջազգային դիտորդների ուշադրությունը նորից հրավիրում եմ։ Շնորհակալ եմ ուշադրության համար։ Ընտրեք առաջին համարին, ընտրեք հանրապետականներին, եթե Երևանի կենտրոն Նուբարաշեն, Նորք Մարաշ վարչական շրջանների բնակիչ եք, ապա խնդրում եմ նաև դիտարկեք ինձ ընտրելու հնարավորությունը, ինձ անձամբ ձայն տալու հնարավորությունը եւ այս շփումները շահունակելու ոչ միայն այս ձևաչափով, այլ նաև ազգային ժողովի ամբիոնից։ Լավ եւ արևշատ օր եմ մաղթում ձեզ, անկախ այսօրվա մռայլ եղանակից, թող ձեզ ներսի ջերմությունը ճառագի, պայծառացնի ձեզ եւ ձեր մերձավորների օրը։ Շնորհակալ եմ, կապի մեջ։